Ողջույն սիրելիս, եթե դու այս տեսանյութը ստացել ես ինձանից կամ իմ գործընկերուհիներից ինչ-որ մեկից, շնորհավորում եմ քեզ։ Դու հնարավորություն ունես դառնալ մեր թիմի անդամ, լինել ֆինանսապես անկախ, իրականացնել քո բոլոր նպատակները եւ երազանքները, ինչպես որ հարյուրավոր կանայք մեր պրոյեկտում եւ ինչպես ես, երբ ընդունեցի այս առաջարկը։ Եկեք ծանոթանանք։ Ես Նունե Պողոսյանն եմ, 41 տարեկան, մասնագիտությամբ տնտեսագետ եմ, 13 տարվա աշխատանքային փորձ ունեմ, աշխատել եմ բանկում եւ առաջի կարգի մասնագետ եմ եղել։ Ներկա պահին ստանում եմ 4 անգամ ավելի մեծ եկամուտ, քան ես աշխատում էի 13 տարիներ շարունակ, եւ ես իմ եկամուտը կարող եմ կրկնապատկել, հազարապատկել, հարյուրապատկել։ Ներկա պահին մեր պրոյեկտում հարյուրավոր կանայք, ինչպես նաև ես և իմ նաստավնիկները ստանում ենք 250-ից մինչև 1 միլիոն դրամ 21 օրվա համար։ Շատ կանայք իրականացրել են իրենց նպատակները, գնել են տուն, մեքենա, ճամփորդել են արտերկրներ և նաև իրենց երեխաներին են տարել արտերկիր ուսուցման։ Եթե ձեզ էլ հետաքրքրեց մեր առաջարկը, եթե դուք էլ եք ցանկանում իրականացնել ձեր նպատակները, բայց չգիտեք ինչպես և մտածում եք, որ այս ոլորտում դուք չունեք աշխատանքային փորձ և ոչ մի գիտելիքներ, նշեմ, որ ես նույնպես չեմ ունեցել գիտելիքներ, ես չեմ ունեցել փորձ, սակայն այստեղ գալով, վերցնելով փուլային ուսուցումը, ես կարողացա հաջողության հասնել և դառնալ տնօրեն։ Ինչպես նշեցի, փուլային ուսուցումը վերցնելուց հետո դուք անելու եք երկու պարզ գործողություն, որը ամբողջ կյանքում անում եք անվճար։ Առաջինը դա խորհրդատվությունն է։ Այսինքն՝ դուք կիսվելու եք մարդկանց հետ ձեր կարծիքով, ձեր ինֆորմացիայով, որին դուք այս պահին տիրապետում եք ցանցային մարքեթինգի մասին։ Շատ կանայք ունեն կարիք տանից գումար աշխատելու, շատերը գտնվում են ֆիզարձակուրդում, շատերը ֆիզիկապես չեն կարողանում տանից դուրս գալ, բայց ցանկանում են գումար աշխատել։ Դուք իրենց տալու եք այդ հնարավորությունը, ցանցային մարքեթինգի մասին ինֆորմացիա և ուսուցում, որի շնորհիվ նրանք կկարողանան ինձ պես և հարյուրավոր կանանց պես տանից 21 օրը մեկ աշխատել գումար, որը աճող է։ Մեր եկամուտները մեր աշխատանքից է կախված, ինչքան շատ աշխատենք, այնքան մեծ եկամուտներ կունենանք։ Երկրորդ պարզ գործողությունը դա ապրանքաշրջանառություն ապահովելն է։ Վստահ եմ, յուրաքանչյուր տնային տնտեսուհու կարևոր միսիան այս կյանքում առողջ ընտանիք ունենալն է, և յուրաքանչյուր տնային տնտեսուհի ամսվա կտրվածքով կատարում է պարտադիր գնումներ տան խնամքի, մարմնի խնամքի, բացի սնունդից ամեն ինչ նա կարողանում է գնել խանութից, որը չի համարում ներդրում։ Այստեղ նույնպես դուք ունեք հնարավորություն առօրյա գնումները կատարել ոչ թե սովորական խանութներից, որը անհայտ ծագման են,